2025 թվականի ընթացքում շրջակա միջավայրի նախարարությանը և Սևան ազգային պարկ ՊՕԱԿ-ին գլխավոր դատախազությամբ պետական շահերի պաշտպանության վարչության և Գեղարքունիքի մարզի դատախազության կողմից հասցեագրվել են մի շարք միջնորդագրեր։ Միջնորդագրերից բացի կատարված ուսումնասիրության արդյունքում հանցագործության մասին հաղորդումներ են ուղարկվել նախաքննական երկու մարմիններին, նախաձեռնված են և քննվում են քրեական վարույթներ։ Ձեր թույլտվությամբ համառոտ ներկայացնեմ, որպեսզի նաև խնդիրը պարզ լինի։ Առաջին միջնորդագրով գլխավոր դատախազությամբ պետական շահերի պաշտպանության վարչության կողմից կատարված ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ Սևան ազգային պարկ ՊՕԱԿ-ի և իրավաբանական անձի միջև 2007 թվականին կնքվել է պետական սեփականություն հանդիսացող հողամասի կառուցապատման իրավունքով տրամադրման պայմանագիր, որով Դրախտիկ գյուղից 5 կիլոմետր դեպի արևմուտք գտնվող 40,900 քառակուսի մետր մակերեսով հողամասը կրկին կառուցապատման իրավունքով տրամադրվել է իրավաբանական անձին։ Իրավաբանական անձի և ֆիզիկական անձի միջև 2008 թվականին կնքվել է կառուցապատման իրավունքի վաճառքի պայմանագիր, որով հողամասից 0.74 հեկտար հողամասի կառուցապատման իրավունքը իրավաբանական անձը վաճառել է ֆիզիկական անձին, ինչի հիման վրա կատարվել է իրավունքի պետական գրանցում։ Գեղարքունիքի մարզպետի կողմից 2010 թվականին տրվել է ճարտարապետահատակագծային առաջադրանք վերոնշյալ 0.74 հեկտար հողամասի կառուցապատման համար։ Մեր ուսումնասիրությամբ պարզվել է, որ Գեղարքունիքի մարզպետի կողմից 2010 թվականին առաջադրանքը տրամադրելու պահին նշված հողամասում արդեն իսկ ինքնակամ կառուցված է եղել 382.5 քառակուսի մետր մակերեսով շինություն, բացի այդ կադաստրային գործում 2011 թվականին բացակայել են շինությունների գրանցման համար հիմք հանդիսացող շինարարական թույլտվության, շինարարության ավարտական ակտի վերաբերյալ տվյալները։ Պետական շահերի պաշտպանության վարչության կողմից 25 թվականին միջնորդագիր է ներկայացվել շրջակա միջավայրի նախարարություն միջոցներ ձեռնարկելու վերոնշյալ պայմանագրերը լուծելու ուղղությամբ։ Շրջակա միջավայրի նախարարության կողմից դատախազությունը տեղեկատվություն է ստացել, որ վերոնշյալ ընկերությանն ուղարկվել է պայմանագրի լուծման առաջարկ։ Նշեմ, որ այն չընդունվելու դեպքում պայմանագիրը կլուծվի դատական կարգով, երկրորդ այլընտրանքը չկա։ Համանման կերպով Գեղարքունիքի մարզի դատախազության կողմից պետական շահերի պաշտպանության լիազորության շրջանակում կատարված ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ Սևան ազգային պարկ ՊՕԱԿ-ի և ֆիզիկական անձի միջև 2021 թվականին կնքվել է 1 հեկտար մակերեսով 68.343.000 դրամ շուկայականին մոտարկված կադաստրային արժեքով գույքի վարձակալության պայմանագիր։ Ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ մրցույթը կազմակերպվել է 2004 թվականին, սակայն հաղթողի հետ պայմանագիրը կնքվել է 17 տարի հետո 2021 թվականին։ Հայտնաբերված խախտման հիման վրա Գեղարքունիքի մարզի դատախազի առաջարկով 25 թվականի դեկտեմբերի 4-ին վարձակալության իրավունքի վկայականը ճանաչվել է ուժը կորցրած։ Նաև դատախազության կողմից գրություն է հասցեագրված ազգային պարկ ՊՕԱԿ-ին վերոնշյալ տարածքում առկա ապօրինի շինությունները ապամոնտաժելու, քանդելու ուղղությամբ։ Սրանք զրո-նիշից ցածր գտնվող տարածքներ են, շինություններ են, որոնք ենթակա են քանդման, եւ նշեմ, որ դատախազությունը նաև հսկողություն է իրականացնելու քանդման աշխատանքների իրականացման նկատմամբ։ Երրորդ միջնորդագիրը կրկին Գեղարքունիքի մարզի դատախազության կողմից է ներկայացված կրկին պետական շահերի պաշտպանության լիազորության շրջանակում պարզվել է, որ նույն ՊՕԱԿ-ի և ֆիզիկական անձի միջև 2006 թվականին կնքվել է պայմանագիր, որը վերաբերում է Սևանի թերակղզու տարածքում գտնվող 600 քառակուսի մետր մակերեսով հողամասի կառուցապատման իրավունքի տրամադրմանը։ Կրկին նույն խախտումներն են արձանագրվել ուսումնասիրությամբ, կրկին կառուցապատման իրավունք կամ հողամասի վարձակալություն առանց արձանագրելու ինքնակամ շինությունը։ Կրկին դատախազությունը գրություն է հասցեագրել Սևան ազգային պարկ ՊՕԱԿ-ին, առաջարկելով լուծել պայմանագիրը։ Միաժամանակ նշեմ, որ հանցագործության մասին հաղորդում է ուղարկվել եւ քննվում է քննչական կոմիտեում, դեռևս պատասխան չենք ստացել ՊՕԱԿ-ից, որովհետեւ բոլորովին վերջերս ենք ուղարկել։ Եվ չորրորդ կարծում եմ շատերի համար անընդհատ Սևանի ափով անցնելիս հայտնի մի շինությանն է վերաբերում, ոչ միայն շինության, այլև մի ամբողջական համալիրի։ Այս միջնորդագիրն ուղարկվել է պետական շահերի պաշտպանության վարչության կողմից։ Ուսումնասիրության արդյունքում պարզել ենք, որ ՊՕԱԿ-ի եւ իրավաբանական անձի միջև 2002 թվականի դեկտեմբերի 2-ին կնքվել է 2.8 հեկտար մակերեսով հողամասի վարձակալության պայմանագիր։ Մենք առաջարկում ենք այդ պայմանագիրը լուծել եւ հողամասի վրա ամրակայված գույքերը օտարել Սևան ազգային պարկ ՊՕԱԿ-ին ու վարձակալի կողմից հողամասն ազատելու ուղղությամբ մենք խնդրել ենք միջոցներ ձեռնարկել։ Ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ վարձակալության պայմանագրի որևէ հիմք չկա։ Մասնավորապես մրցույթի արձանագրության վերաբերյալ տվյալները չեն նշվել պայմանագրում, արձանագրությունը առկա չէ ընդհանրապես, ինչը նշանակում է, որ մրցույթ չի եղել։
2021 թվականի հունվարից մինչև ՊՕԱԿ-ի կողմից ծանուցումն ուղարկելու օրը 25 թվականի սեպտեմբերի 10-ը ՊՕԱԿ-ը չի ստացել առնվազն կադաստրային արժեքի փոփոխության արդյունքում ձևավորված վարձավճարը, որը կազմում է էլի շատ մինիմալ հաշվարկներով շուրջ 35 միլիոն դրամ։ Սևան ազգային պարկ ՊՕԱԿ-ի պաշտոնատար անձին կիրավաբանական անձի հետ կնքված վարձակալության պայմանագիրը սահմանված ժամկետի ավարտից հետո դադարեցնելու եւ հողամասը վարձակալի կողմից ազատելու ուղղությամբ միջոցներ չեն ձեռնարկել։ Գլխավոր դատախազության պետական շահերի պաշտպանության վարչության կողմից միջնորդագիր է ներկայացվել շրջակա միջավայրի նախարարություն, առաջարկելով լուծել վարձակալության պայմանագիրը, ինչպես նաև ամրակայված գույքերը վարձատուին օտարելու ուղղությամբ, այդ մասին 3 ամիս առաջ տեղեկացնելով վարձակալին։ Պայմանագրի կոնկրետ կետով սահմանված հիմքերի առկայության դեպքում վարձակալի կողմից հողամասի վրա ամրակայված գույքը ՊՕԱԿ-ի պահանջով թողնելու կամ վերացնելու միջոցով հողամասը ենթակա է ազատման։ Ի պատասխան մեր միջնորդագրի ՊՕԱԿ-ը նշել է, որ ծանուցում է ուղարկել համապատասխան իրավաբանական անձին, բայց բացի այդ մենք ակնկալում ենք նաև, որ գույքերի հետ կապված եւս իրավական լուծումներ կտրվեն, եթե չտրվեցին կրկին պարտավորեցման հայցով դատախազությունը կմտնի դատարան։ Նշեմ, որ նույն իրավաբանական անձի հետ փոխկապակցված ֆիզիկական անձի պատկանում է հարևանությամբ գտնվող, հանգստյան գոտում հարևանությամբ գտնվող բավական այսպես էլի տեսանելի անշարժ գույքը, եւ այս անշարժ գույքը Հայաստանի Հանրապետությանը վերադարձնելու պահանջով մենք արդեն հայցադիմում ենք ներկայացրել վարչական դատարան։ Կարճ նշեմ, որ պարզել ենք, որ Սևան ազգային պարկի տարածքում գտնվող վերոնշյալ այս ապօրինի շինությունները կառուցվել են առանց օրինական հիմքի, կառուցվել է առանձնատուն, տիրապետվում եւ տնօրինվում է հատկացված հողամասի չափը շուրջ 3 անգամ գերազանցող հողամաս առանց որևէ հիմքի։ Ընդհանուր 9088 քառակուսի մետր զավթած տարածք ունենք միայն այս առանձնատան շրջակայքում։ Ամփոփելով, չչարաշահելով ժամանակը, ասեմ, որ Գեղարքունիքի մարզի դատախազությունում պետական շահերի պաշտպանության հայց հարուցելու լիազորության շրջանակում կատարված ուսումնասիրության հիման վրա մի շարք այլ միջնորդագրեր ենք ուղարկել Սևան համայնքին արդեն եւ Սևան ազգային պարկ ՊՕԱԿ-ին, Սևանալճի ափամերձ բացարձակ նիշից ցածր տարածքների 34 հողամասերում արկա ապօրինի կառուցված շենքշինությունները ապամոնտաժելու եւ հողամասը նախկին տեսքի բերելու համար մենք շարունակելու ենք հսկողություն իրականացնել այս ուղղությամբ եւ եթե աշխատանքները չկատարվեցին, պահանջելու ենք դատական կարգով, որպեսզի հարկադրենք կատարել քանդման աշխատանքները կամ ինքնակամ զավթողի կողմից կամ մեր գործընկերների կողմից։ Գույքերը պատկանում են նախկին եւ ներկա պաշտոնատար անձանց, բարձրաստիճան պաշտոնատար անձանց, բնականաբար հայտնի գույքեր են, մեկը Հարսնակարն է, մեկը Վլադիմիր Գասպարյանին նախկին փոստիկանապետին պատկանող առանձնատունն է, մի մասը 0-ից ցածր է, մի մասը չէ։ Գույքերից մեկը Նորայր Փանոսյանինն է պատկանում, իհարկե այս բոլոր գործարքները չեն կնքվել ուղիղ այս պաշտոնատար անձանց հետ, հիմնականում կնքվել են մայրերի, զոքանչների կամ իրենց հետ փոխկապակցված իրավաբանական անձանց հետ, այսինքն անձինք որպես իրական շահառուներ են տեսանելի։ Առանձնատունը, որի մասին նշեցի, եւս պատկանում է Ռուբեն Հայրապետյանին, մի գույք կա, որը պատկանում է Սասուն Միքայելյանին, մի գույք եւս, որը պատկանում է իրավաբանական անձին, այդ մասին ուղղակի փոքրեր գույքը 450 քառակուսի մետրի մասին է խոսքը, պատկանում է իրավաբանական անձին, որը նման բարձրաստիճան պաշտոնատար անձ չի, միջին ուղղակի պաշտոնատար անձ է։